Բարի երեկո, ճիշտ ժամանակն է ամփոփել շաբաթն ու բանակային կյանքի վերջին 7 օրը։ Այս շաբաթ նույնպես սահմանին իրավիճակն այնքան էլ հանգիստ չէր, սակայն լիարժեք վերահսկել էր։ Հակառակորդը խախտեց սահմանային լռությունը, շարունակեց կրակ արձակել ու շարունակեց պատասխան ստանալ։ Այս օրերին հարաբերական անդորը պահպանվում է երբեմն ընդհատվող կրակով, հայկական կողմի պատժիչ լրացնող սաստող գործողություններով։ Եվ սա իրենց առավել քան հայտնի է։ Այդ ուանդերց Հակառակորդը չի համակերպվում իրավիճակի հետ, կրած կորուստների, կորցրած անոթաչուների, խոցված զինտեխնիկայի հետ, փորձում է ամեն կերպ մխիթարվել կրակահերթեր արձակելով, իր մասին հիշեցնելով։ Հայկական դիրքապաստորաբաժանումները լիարժեք իրականացնում են իրենց մարտական հերթապահությունը, նշանակության տակ պահելով արկածախնդիրներին։ Միաժամանակ շաբաթը հայկական բանակի համար համալրման ամենաակտիվ շրջանն էր։ Այս ամենի մասին դեռ կհասցնենք մանրամասն խոսել։ Ինչև այդ գլխավոր թեմաները մեկ տողով։ Հանրապետության հյուսիսարևելյան շրջաններում հարաբերական անդորրը հայկական կողմը շարունակում է աչալրջորեն հետևել Հակառակորդին։ Ադրբեջանի բանակի կորցրածն ու մեր ձեռքում հայտնվածը քիչ չէ, նույնիսկ կարելի է ցուցադրություն կազմակերպել։ Հակառակորդի խոցված ԱԹՍ-ների թանգարանը բաց երկնքի տակ։ Սպայական առաջին ուսադիրները ստացած մեր շրջանավարտները պատրաստվում են մեկնել զորքեր ծառայության, վիճակահանությունը կայացել է։ Զորակոչն ակտիվ փուլում է, այս անգամ մրցել են տեղեկատվական պատերազմին պատրաստ զինվորները։ Եվ մի լուսանկարի պատմություն Ինքնաձիգով Մադոննան կամ մայր, որը ազատամարտից մինչև այսօր զինվոր է պատրաստում հայրենիքը պաշտպանելու ուղարկում։ Նախ խոսենք Հանրապետության հյուսիսարևելյան սահմանի, սահմանային իրավիճակի և մեր փորձառու տղաների մասին։ Տավուշի առաջնագծում վերջին երկու շաբաթներին լռությունը խախտված է։ Հակառակորդի ձեռնարկած գործողություններից հետո մեր ստորաբաժանումները մարտական պատրաստության բարձր աստիճանի են բերվել և զգոնության պահում են սահմանը։ Կրակի ինտենսիվությունը վերջին օրերին նվազել է, հարաբերական խաղաղ է, այդուհանդերձ հայկական կողմում որևէ զինծառայող զգոնությունը չի նվազեցրել, շարունակում է դիտարկել Հակառակորդին և կասեցնել ցանկացած ոտնձգություն։ Այնուամենայնիվ, ի տարբերություն մարտական նախորդ գործողությունների, այս անգամ փոխհրաձգությունը տեղի էր ունենում թիկունքից թիկունք հրետանավորների միջև, մարտական տեխնիկաների կիրառմամբ։ Ընդ որում ունենք ժամկետային հրետանավորներ, որոնք փայլուն են կրակել վերջին գործողություններում, խոցումների մի մասն էլ իրենց ձեռքի գործն է։ Նրանց ակտիվ ծառայությունը ներկայացնում ենք ռեպորտաժում։ Հյուսիսարևելյան ուղղության զորամասի տագնապի ազդանշանն ուսումնական է։ Կարգի համաձայն օրապահի կանչով, հրամկազմի սցենարով ընդհատվում են պլանային մարզումը, դասը, հարցու-պատասխանը։ Հրետանավորներն են համալրված ամբողջությամբ ժամկետային, բայց և փորձառու պատրաստված զինծառայողներով։ Ամեն ինչ պետք է իրականացնել ճշգրիտ հերթականությամբ և ամենակարևորը նվազագույն ժամկետում, սա իրականին մոտեցված վարժանք տագնապետ։ Մշտական տեղակայման վայրը թողնելու գլխավոր առաքելությունը վարորդներինն է, մարտունակ պահել տեխնիկան ու ցանկացած պահին հրահանգ ստանալով գործի դնել շարժիչը։ Բացազատման կոորդինատները մինչև վերջին պահը անհայտ են նույնիսկ վարորդներին անձնակազմին։ Հրամանատարների հանկարծակի ստուգումը հենց ժանկետայիններին առաք կողմնորոշվելու բարենպաստ գոտիներ զբաղեցնելու համար է։ Տեխնիկան մարտի պատրաստելու հասցեն հայտնի է, անձնակազմը պատրաստվում է ուսումնական կրակի առանց մարտական հրաձգության։ Thank you.
Շատերի համար այս մարզումը վերջինն է, ժամկետային ծառայությունն ավարտում են ժամեր, օրեր, առավելագույնը շաբաթներ անց, եւ հենց դաշտային պայմաններում են ապացուցում զինվորական երկամյակ նամնա իրական հայրենասիրության դասներ։ Իսկ կախված մի շարք գործոններ, հերավորության ճշտությունը, անկյան ճշտությունը եւ մի փոքր անուշադրության դեպքում կարող է մեծ խանգար լինել։ Հետևաբար փորձում եմ որքան հնարավոր է ուշադիր լինել, արագ եւ ճշգրիտ հաշվել, որպեսզի ապագայում գործող խնդիրներ չունենա։ Հաշվարկող ժամկետայինը նույնպես զորացրվողների շարքում է։ Այստեղ զին մասնագիտություն ստացավ, այստեղ ընկերներ ձեռք բերեց, այստեղ մարտական հերթապահություն իրականացրեց։ Այս ամբողջ շղթայում կայացավ որպես հայրենիքի պաշտպան ու գերազանց հրետանավոր։ Մի բան է, երբ որ դու լսում ես սահմանների մասին, չգիտեմ, հեռուստացույցից, գրքերից եւ այլն, եւ կամ պատմածներից այլ մարդկանց, մի այլ բան է, երբ որ դու ինքդ ես զգում դա, ինքդ ես տեսնում քո աչքերով եւ հասկանում թե իրականում ինչ է կատարվում։ Մյուսները նույնպես երկու տարին ամփոփում են հպարտության զգացումով, ամփոփում են ժպիտով, արդեն կարոտով։ Զինվորական ծառայությունը կյանքի բեկումնային շրջանն է, որից հետո բոլոր դժվարությունները հաղթահարելի են դառնում։ 15 օրից տուն եմ գնում ու այս երկու տարին ինձ տվեց զենքին ավելի մոտիկից ճանաչելու։ Մարտական հերթապահություն իրականացումը ինձ տվեց ճանաչելու մեր իրական սահմանները ու այն զգացումը, որ գիտես քո աչքի առջև գտնվում է Հակառակորդու թիկունքում մի ժողովուրդ, ամբողջ ազգը, ու քեզ դրանով հպարտ է զգում, մենակ այդքանը հերիք է արդեն։ Տուն վերադարձող տղաների վերջին նախադասությունն առաջինն է վկայում նվիրումի ու քաջության մասին։ Նրանք գնում, բայց խոստանում են վերադառնալ, եթե հարկ լինի։ Քանի որ ես շուտով վերջացնեմ ծառայությունս եւ արդեն համալրում եմ պահեստազորի կազմը, դա ոչ մի նշանակություն չունի, քանի որ պատրաստ եմ ցանկացած պահի հետ գալ ծառայության եւ օգնել ընկերներիս մարտական խնդիր կատարել։ Այս երկու տարիներին հրամանատարը ծնող էր, ընկեր, եղբայր ու առաջնորդ, որ զինվորի կողքին է ամեն պահի, մշտապես խստապահանջ, նույն ժամանակ ջերմ անձնական շփումներում ենթականներին հուզող հարցերը լսելիս։ Յուրաքանչյուր զինծառայողին անհատական մոտեցում եւ ոչ միայն ծառայական, այլեւ յուրաքանչյուր զինծառայողի կյանքի դժվարությունների, նրանց հետ զրույցների, ինչ խնդիրներ ունի նա թե չունի, յուրաքանչյուր մոտեցում կարևոր է մարտական պատրաստության բարձրացման գործընթացում։ Հնաբնակներին կճանապարհեն շնորհակալական խոսքով, ծնողին նամակ գրելով եւ անմիջապես կընդունեն նորերին, հերթական կազմն է գալու նախորդների գործը շարունակելու, սահմանը պահելու։ Իրականացնում ենք ազնագազմի զորացրում, ունեցել ենք համալրում ուսումնական զորամասերից, նրանց պատրաստել ենք արդեն զորացրված ազնագազմի փոխարեն։ Սպասում ենք մոտակա ժամանակաշրջանում նոր համալրմանը։ Ցային անձնակազմն էր, որ ուսումնական տագնապն իրականացնում էր հենց մարտական գործողություններին զուգահեռ։ Պատրաստվում էր հարակից դրությունն անհանգիստ էր։ Իրենք սպասում էին հրամանի, հիմա էլ սպասում են։ Դավիթ Դավթյան, Սիփան Գելումյան, Զինուժ։Քրիստիան արկածախնդրության հետևանքով Ադրբեջանը կորցրեց իր անութաչումների մի մասը, ընդ որում ոչ փոքր մասը։ Հայկական երկնքում պարբերաբար հայտնվող թռչող օբյեկտները հերթով իջեցվեցին, որոշները խոցվեցին։ Բոլորն էլ այսօր մեր հակաօդային պաշտպանության ձեռքի տակ են, ուղարկվել են ուսումնասիրության, բավականին մեծ նյութեր են գտնվել, որոնք մշակվում են։ Հայկական կողմը պարբերաբար հանրությանը ներկայացրեց Հակառակորդի անօթաչուներ ոչնչացնելու մասին տեղեկությունները։ Ադրբեջանը հերքեց, երբեմն լռեց։ Մեր հրապարակումների փաստերն այսօր բոլորի աչքի առաջ են, անօթաչուներն էլ այնքան շատ են բազմազան, որ կարելի է նույնիսկ ցուցադրություն կազմակերպել։
Ահա այն ամենը, ինչ մնացել է հուլիսի 12-ից 17-ը Տավուշում Ադրբեջանի կիրառած եւ մեր զինված ուժերի խոցած անօթաչու թրչող սարքերից։ Առաջին հայացքից անսարք մեքենայի տարբեր մասեր հիշեցնող այս մետաղական բեկորները թանկարժեք հետախուզական եւ ինքնաոչնչացվող մարտական միջոցների մնացորդներն են, որոնք որպես հայկական զինուժի բարձր վարպետության լուր վկաներ ներկայացվել էին ռազմական ավիացիոն համալսարանում։ Մեր հաշվարկներով ասեմ ձեզ, որ 14-ը միջոց, ուրեմն սկսած Հերմեսին 900-ից, հարոտները, ուրեմն մարտական կերառման անաթաչունները, օրբայտեր 3-ները, որոնք որ ոչացվեցին մեր կողմից 14 միավոր, նրանց մի մասը իհարկե մենք ցուցադրեցինք, որ ահա այսպեսի ուրեմն ժամանակակից միջոցներով հակառակորդը փորձում էր ուրեմն մեր դեր կառավել։ Մոտավոր հաշվարկներով հակառակորդը միայն անօթաչուների խոցումից կրել է 150 միլիոն դոլարի վնաս։ Ոչնչացված այս սարքերից ամենամեծ հնչեղություն ստացածը բնականաբար 30 միլիոն դոլար աջակցությամբ իսրայելական Հերմես 900-ն էր, որի կիրառումը անմիջականորեն մարտական գործողություններում Ադրբեջանի կողմից ըստ գեներալ Բալայանի առնվազն անմտություն էր։ Իրենք ինչ էին մտածում այդ քայլին գնալով։ Կարող է հույս ունենալ, որ մենք հնարություն ունենք այդ վարձությունների վրա խփելու, ապացուցենք, որ ապացուցեց մեր հակոտային միջոցները ապացուցեցին, որ իրոք մենք այդ բոլոր հնարավորություններ ունենք և կարելի ասել պատժեցինք։ Գեներալ մայոր Դանիել Բալայանը հայկական կողմի պատժիչ գործողություններին անձամբ է հետևել եւ նշում է, որ տպավորված է հայկական զորքերի հատկապես 3-րդ բանակային կորպուսի բարձր պատրաստվածությամբ, մարզվածությամբ եւ սպայական ու շարքային կազմի վարպետությամբ, զորատեսակների ներդաշնակ համագործակցությամբ։ Գերազանց ուրեմն գնահատական էր իմ համար մեր հրետանավորների աշխատանքը, թե ինչպիսի ուրեմն դիպուկ աշխատանքներ էին կատարում։ Սա արդեն գիտեք ինչ է, սա վարպետության վերին աստիճանն է։ Մինչ հայրազմական մասնագետները կուսումնասիրեն անօթաչուների մնացորդները եւ դրանց կառավարման ծրագրերը, Հայաստանի զինված ուժերը վստահեցնում են, հակառակորդի ցանկացած ոտնձգություն հայկական սահմանների ուղղությամբ կընդլայնի այս ցուցահանդեսում ներկայացված նմուշների տեսականին։ Զարուհի Ռշտունի, Վոլոդյա Տեր Աստվածատրյան, Զինուժ։ Տարածաշրջանային անվտանգությունը հայկական ստորաբաժանումների փայլուն գործողություններին եւ հակառակորդի չքաղած դասերին Գևոր Կալթունյանն է անդրադառնում։ Բարի երեկո։ Անցնող շաբաթ հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն խաղաղ էր։ Իհարկե, եթե չհաշվենք դիվերսիոն ներթափանցման հերթական փորձը, որը ձեռնարկեց ադրբեջանական զինված ուժերը, սրբորեն պահպանելով ժանրի բոլոր կանոնները, մինչև ատամները զինված հատուկ ջոկատայինների մեծ խումբ, փորձ քանակի եւ անսպասելիության գործոններն օգտագործելով ինչ-որ հաջողության հասնել լիակատար ձախողում, դիակներ մարտի դաշտում ու նահանջ։ Հասկանալ հակառակորդի մղումները, ամեն կերպ լուծելու անվախ կոչվող բարձունքի հարցը միգուցե կարելի է, բայց այստեղ մի շատ կարևոր խնդիր կա։ Անվախ ընդհանրապես բարձունքի անվանումն է։ Անվախ են իրականում տղերքը, որ պաշտպանում են այդ բարձունքը։ Ընդ որում, ոչ միայն անվախ են, այլև ունեն անհրաժեշտ ամեն ինչ ցանկացած հակառակորդի, նույնիսկ մինչև ատամները զինված, հենց նույն այդ ատամները փշրելու համար։ Տեխնիկական միջոցներ, դիտարկման հնարավորություններ, զենք, զինամթերք, ամեն ինչ։ Եվ այս պարագայում հատուկ ջոկատայիններին անվախի ուղղությամբ դիվերսիայի ուղարկելուց առաջ զուտ կազմակերպչական առումով երևի թե կարելի է զուգահեռ նաև օգտակար ևս մի բան անել՝ շահիդների պուրակում մի քանի տասնյակ տեղ բրոնյա անել։ Չի ստացվելու վերցնել անվախը, չի ստացվելու և վերջ։ Չէ, այն մարդ ասինք չէ էլի, նետ։ Ընդ որում, հատկանշական է, որ նաև այս խնդիրը լուծելու անզորությունից դրթված հարևան երկրի ղեկավարը հոգեխանգարմունքին բնորոշ վարքագիծ է սկսել դրսևորել։ Նախ, երբ սկսվեցին հուլիսյան զարգացումները, սեփական նախաձեռնությամբ մեծ երթ կազմակերպեց Բաքվում, իբր ցույց տալու, թե ողջ ժողովուրդն է իրենից պահանջում պատերազմ սկսել ու լուծել հայերի հարցը, ողջ ժողովուրդը։ Ճիշտ է, հետո ստիպված եղան ջրցանով ու մահակներով ծրել կապը կտրած ցուցարարներին, բայց դա զուտ տեխնիկական նյուանս էր, որը հաշվի չէին առել։ Իսկ ամենակարևորն այն է, որ բազմահազարանոց ռազմահայրենասիրական երթ կազմակերպած Ալիևը դրա հաջորդ օրը ստիպված հայտարարեց, որ այդ մի քանի տասնյակ հազար ռազմահայրենասերներից սահման գնալու համար կամավորագրվելու ցանկություն հայտնելը գծետը մի 150 հոգի։ Ընդամենը 150 հոգի։ Բայց ինչպիսի 150 հոգի։
Ժողովրդական արտիստ Ֆայիկ Աղայևը շաբաթօրը կամավորագրվել է համալրման և զորակոչի պետական ծառայությունում։ Այդ մասին երկիչը գրառում է կատարել Facebook-ի իր էջում։ Պետք է փաստել, որ նման սարսափազդու կամավորականի ներգրավումը դեմ է միջազգային բոլոր հնարավոր կոնվենցիաներին և փաստացի Ադրբեջանը անազնիվ մեթոդների է դիմում մեզ հետ իր պայքարում։ Քանի որ եթե սույն երևույթը զենքը ձեռքին սկսի հիստերիկ գորգորոսներով վազել դեպի մեր դիրքերը, դժվարությամբ են պատկերացնում մեր տղերքի դեմքի արտահայտությունն ու գործողությունները։ Խփես չի լինի, դրա ինչը խփես, չխփես էլի չի լինի։ Մի խոսքով անազնիվ քայլերի է դիմում Հակառակորդը, բա դա սահման ու արկելու բանա։ Ինչքան տղաներ կան իմ ժողովրդին մեջ։ Բարեց ես տղաներ, մի խոսքով։ Բայց քանի որ մեր Հակառակորդն աշխարհի ամենայուրահատուկ Հակառակորդն է, նա մեզ է մեղադրում անազնիվ քայլերի մեջ։ Մասնավորապես նախորդին Պուճուրխանը մի քիչ նեղացած հոխորտում էր, թե այ եթե հայերը միայնակ դեմ առ դեմ դուրս գան իրենց դեմ, կտեսնենք թե ինչ կլինի։ Ու այստեղ, որ ուզում ես հասկանալ, երբ ադրբեջանցի հատուկ ջոկատայինները փորձում են գրավել մեր անվախը, կոտորվում են ու հետ շփրտվում, իրենց ու մեր տղերքի միջև ուրիշ ով կա, ընդ որում, մենք հաստատ գիտենք, որ մեր տղերքը մեր տղերքն են, իսկ կա մեկը, որ կերաշխավորի, որ ադրբեջանցների շարքերում այլ պետության, ասենք Թուրքիայի զինվորականները չկան։ Կամ երբ մեր հակաօթայները խոցում են սուպեր ժամանակակից, սուպեր թանկարժեք, սուպեր անխոցելի հերմեսը, արդյոք դա անում են երրորդ երկրին պատկանող սարքով կամ երրորդ երկրի մասնագետներով։ Չէ, չէ, հետևաբար անիմաստ է սեփական անզորությունը արդարացնել հայերի մեջքին կանգնած ինչ-որ ուժերով։ Ամեն ինչ իրականում շատ ավելի պարզ է։ Սուպեր պուպեր հերմես, մինչև ատամները զինված յաշմա, գեր ժամանակակից պարազինություն, այդ ամենն իհարկե շատ սիրուն է նայվում, բայց մինչև մեր տեսադաշտում հայտնվելը։ Ամեն դեպքում անցնող շաբաթ հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն խաղաղ էր, ինչը մեր բանակի հզորության լավագույն վկայություններից մեկն է։ Իրականում մենք Հակառակորդին պարտադրում ենք այդ խաղաղությունը, և Հակառակորդին այլ բան չէր մնում անել, և այդպես միշտ է լինելու։ Առողջ եղեք։ Զինված ուժերի զինծառայողների անվտանգության ապահովման նպատակով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը համոզիչ կերպով կոչ է անում ձեռնպահ մնալ բանակին առնչվող թեմաների քննարկումներից բջջային հեռախոսով, ինչպես նաև համացանցում, մասնավորապես տարբեր սոցիալական հարթակներում։ Նման քննարկումները կարող են հասանելի դառնալ Հակառակորդին, ինչն իրական վտանգներ է պարունակում հայրենիքի պաշտպանների համար։ Ձեռնպահ մնալով այդպիսի գործողություններից և հետևելով բացառապես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության պաշտոնական աղբյուրներով տարածվող տեղեկատվությանը, մենք կնպաստենք մեր բանակի նորանոր հաջողություններին։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին։ Բանակային նորությունները ներկայացնում ենք համառոտ և մեկ տեսաշարով։ Հուլիսի 20-ին նախարար Դավիթ Տոնոյանին են հյուրընկալվել Հայաստանում Հունաստանի գործերի ժամանակավոր հավատարմատարը և դեսպանության ռազմական կցորդը։ Օրակարգում պաշտպանության բնագավառում հայ-հունական երկկողմ համագործակցության ներկայիս վիճակն ու զարգացման հեռանկարներն էին։ Նախարարը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը և դրա շուրջ տեղի ունեցող տարածաշրջանային ապակայունացնող զարգացումները։ Առաքելության ավարտի կապակցությամբ Դավիթ Տոնոյանը նաև շնորհակալություն է հայտնել ռազմական կցորդին պաշտոնավարման ընթացքում հայ հունական պաշտպանական գործակցության զարգացման գործում ներդրած ավանդի համար։ Ամառային զորակոչի կազմակերպման գործընթացին ծանոթանալու նպատակով կենտրոնական հավաքակայանը այցելել Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության ռազմական կցորդը։ Զորակոչի անցկացման պատասխանատուների ուղեկցությամբ գնդապետ Մաքսվելը հետաքրքրվել է հավաքակայանում նորակոչիկների ընդունման, գրանցման, բժշկական զննության, կորոնավիրուսի թեստավորման, վիճակահանության, սննդի և զորակոչիկների կեցության պայմաններով։
11-ամսյա դասընթացներն են այս շաբաթ ավարտել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի ուսանողները։ Նրանք նախ պաշտպանել են մագիստրոսական թեզը, ապա հանձնել պետական քննություններ։ Համալսարանի պետգնդապետ Խաչատուր Խաչատրյանի խոսքով սպաները հրամանատարաշտաբային ֆակուլտետն ավարտել են բարձր առաջադիմությամբ, նրանցից մեկն էլ գերազանցությամբ։ Ֆակուլտետի ուսանողները ստացած գիտելիքները կկիրառեն զորքերում իրենց հետագա ծառայության ընթացքում։ Մեր ապագա գնդերի հրամանատարներն են եւ մեր փորձը ցույց է տալիս, որ տարեց տարի մենք ավելի լավ ցուցանիշներ ենք ունենում եւ այստեղ ավելի հետաքրքիր հատկանշականը որն է, որ արդեն կարողանում ենք մրցակցել Ռուսաստանի նմանատիպ ռազմաուսումնական հաստատություն ավարտածների հետ։ Եվ մեկնարկել են հայ-ռուսական միավորված հակաօթային պաշտպանության համակարգի պլանային վարժանքները, որոնց նպատակը հետախուզական հարվածային անօթաչու թռչող սարքերին հակազդելու մեթոդներն ուսումնասիրելն է։ Վարժանքի ընթացքում կմշակվեն անօթաչու թռչող սարքերի դեմ պայքարի նոր միջոցներ հակազդման համակարգի կատարելագործման համար։ Պարապմունքներին մասնակցում են հայկական եւ ռուսական զենիթահրթիռային համալիրների, կորցանիչ ավիացիայի, հայկական զինվաճուժերի զենիթահրետանային միջոցների ստորաբաժանումների հրամանատարները։ Հակաօթային պաշտպանության վարժանքների շրջանակում արտապլանային կարգով իրականացվում են հայ-ադրբեջանական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում վերջին օրերին ծավալված մարտական գործողությունների օթային իրավիճակի ամբողջական փաստագրության եւ օբյեկտիվ հսկման միջոցների արխիվների ուսումնասիրություններ։ Հայկական կողմը վերլուծում է հակառակորդի մարտավարությունը եւ հակաօթային պաշտպանության ստորաբաժանումների գործողությունները։ Ճշգրտեցինք հարևան պետությունների կողմից կիրառվող անօթաչու թռչող սարքերի, հատկապես հետախուզական, հարվածային, ԱԹՍ-ների դեմ ինչպես ենք պայքարելու, ինչ ուժերով, միջոցներով, ինչ հերթականությունով եւ ով ինչ խնդիրներ է կատարելու, ով որ բնակեցերում, որ պատասխանատու սեկտորներում, ինձ ձեռով է ոչնչացնելու հակառակորդի կողմից կիրառվող ԱԹՍ-ների։ Զինված ուժերն այս օրերին համալրվում են նոր մասնագետներով, հրամանատարներով։ Ռազմական համալսարանների շրջանավարտներն արդեն ստացել են առաջին սպայական ուսադիրներն ու լեյտենանտի կոչումով պատրաստվում են զորքեր մեկնել լրացնել զինակիցների շարքերը։ Իհարկե, մինչև մշտական տեղակայման վայրում հայտնվելն այն անհրաժեշտ է ընտրել թափանցիկության ու արդարության սկզբունքով։ Վիճականությամբ է հայտնի դառնում այն զորամասը, որտեղ մեր երիտասարդ սպաները կղեկավարեն ստորաբաժանումներ, հրամաններ կարձակեն, կկատարեն առաջադրանքներ։ Գործընթացին հետևել ու ապագա հրամանատարների հետ զրուցել է Հովանես Պարաշյանը։ Զորքերում ինձ պատկերացնում եմ այնպիսին, որ այստեղ ձեռք բերած իմ գիտելիքները ամբողջովին կարողանան փոխանցել վաղը այն ստորաբաժանումներին, այն մարդկանց, որոնք լինելու են իմ ենթակայության տակ, այսինքն կարողանամ իրենց էլ պատրաստել այնպիսին, ինչպիսին ես պատրաստվում եմ այստեղ։ Սա դեռ 1 տարի առաջ էր ռազմական ավիացիոն համալսարանում։ Վահեն Աջարյանը կուրսանտական առաջին քայլերն էր անում սպայական մեկամյա դասընթացների ծրագրով։ Երեկվա կուրսանտն այսօր արդեն սպայ է, հակաօթային պաշտպանության մասնագետ, դասակի հրամանատար։ Երբ տեսնում ես, ինչ մարդիկ են այս ուսադիրներով, ինչ մարդիկ են, ինչ ճանապարհ են անցել, որպես օրինակ վերցնում ես իրենց ու հասկանում ես, ինչ պատվաբեր ծառայություն ես կատարում։ Կարծում եմ ամենակարևոր նախապայմանը լինել հայրենասերտ, վճռական, պայքարել անհրաժեշտ դեպքում միջև վերջ։ Ու երբեք չի հանձնվել։ Վահեի զինվորական դառնալու ճանապարհը 1 տարի առաջ ու 1 տարի հետո կրկին հատվում է հայրենասիրական նույն գաղափարների ու համոզմունքների խաչմերուկում։ Հայրենիքին ծառայելը պատվաբեր առաքելություն է, պատասխանատվության ու հպարտության ուղեկցող զուգահեռներով։ Ցամանում կատարված այս իրադարձությունները, հերոսական դրվագները, ինչու՞ չէ, կորստի ցավը ավելի ապարտավորեցնում մեզ լինել ավելի պատրաստական, վճռական ու մարտունակ, ու հենց այս տրամադրվածությամբ գնալու ենք ծառայության։ Ով որտեղ ու որ զորամասում կծառայի, ցույց կտա վիճակահանությունը։ Ծառայության անցնելու հարցում որոշակի առավելություններ են տրված զոհված ազատամարտիկների զավակներին, գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին եւ իհարկե համալսարանը գերազանցության ավարտածներին։ Եթե սովորում ենք մեր զինված ուժերում ծառայելու համար, ուրեմն պետքա սովորենք շատ մեծ պատասխանատվությամբ ու շատ լավ, որտեղ ամեն մի մանրուկը վաղը կարող է հիմք հանդիսանալ, որպեսզի մենք կատարենք մարդական խնդիր, փրկենք կյանքեր և պաշտպանենք մեր հայրենիքը։
Ռազմական կրթօջախը գերազանց գնահատականներով ավարտած լեյտենանտ Մանուկյանը համոզված է, գլխավորը նպատակասլացությունն է ու անմնացորդ նվիրումը զինվորական գործին։ Այդ պարագայում գերազանցության նոր սահմանների հասնելը միայն ժամանակի խնդիր է։ Կարծում եմ ամեն ինչն էլ հաղթահարելի է, հատկապես երբ լավ տիրապետում ես տեխնիկային եւ ծառայում ես հանուքը հայրենիքի, ապա մնացած ամեն ինչ դառնում է երկրորդական։ Վարդան ու ավարտական քննությունները հաջողությամբ հաղթահարած նորընտրամյուս լեյտենանտները ռազմական երկու կարևորագույն կրթօջախներում Արմենակ Խամփերյանցի եւ Վազգեն Սարգսյանի անվան համալսարաններում ըստ մասնագիտացումների եւ խմբերի ընտրում են ծառայության վայրերը։ Պաշտպանության նախարարության եւ ռազմական համալսարանների ղեկավար կազմի ներկայացուցիչները եւս մեկ անգամ պարզաբանում են վիճակահանության կարգը, մանրամասները, պատասխանում նորավարձ սպաներին հետաքրքրող հարցերին, վստահեցնելով նրանց մասնագիտական վերելքի ուղին եւ առաջխաղացման հնարավորությունները մշտապես ղեկավարության ուշադրության կենտրոնում են լինելու։ Միայն առաջ, ոչ մի քայլ հետ, ոչ մի նախ։ Հաջողություն, մենք միայն կարողացած ենք ձեզ, մենք ուշադիր հետևելու ենք ձեր ծառայության ընթացքին։ Վիճակահանությանը մասնակցում են ոչ բոլորը, այս դեպքում խոսքն արտոնությունների մասին չէ։ Շարքում այն շրջանավարտներն են, որոնք ցանկություն են հայտնել ծառայելու առաջին կարգի զորամասում, սահմանագծի այն հատվածներում, որտեղ տեղակայված ստորաբաժանումները հակառակորդի դիրքերից ոչ շատ հեռու մշտապես զգոնությամբ ու վարպետությամբ կատարում են մարտական բարդ խնդիրներ։ Ինքս եմ կայացրել տվյալ որոշումը, քանի որ կյանքում ընտրել եմ տվյալ մասնագիտությունը, պետք է մասնագիտությունը կիրառեմ հենց առաջնագծում մեր զինվորների հետ, հավաք սպայակազմի հետ միասին, իմ փորձն ու գիտելիքները փոխանցեմ իմ ենթակա անձնակազմին, ինչու՞ չէ, նորանոր գիտելիքներ եւ փորձեր ձեռք բերեմ իմ հավաք սպայակազմից։ Գևորգը հպարտությամբ է նշում, սպա դառնալու իր ցանկությունը ամրապնդվեց ու առաջնային նպատակ դարձավ հատկապես ապրիլյան քարորյա պատերազմից հետո։ Այդ ժամանակ մարտերին մասնակցում էր որպես պարտադիր ժամկետային զինծառայող։ Պատերազմից հետո հատկապես ոգեշնչվեցի սպայի առաքինությամբ եւ ցանկացա ինքս դառնալ սպա եւ պիտալինիներ մեր ազգի համար։ Լեյտենանտ Նիկողոսյանը նաև վստահ է զինվորական գործում կարևորը կամքն է ու սեփական ուժերի հանդեպ վստահությունը։ Այդ տրամադրվածությամբ էլ մեկնում է ծառայության այնտեղ, որտեղ 2016-ին թեժ մարտեր են ընթացել։ Որպես կանոն սպան պետք է լինի վստահ իր ուժերի վրա, կարողանա տիրապետել իր ենթակա անձնակազմին, վերջը կարողանա տիրապետել թե ինչ է դրված իր ուսերին եւ ինչ մակարդակի վրա պետք է կարողանա կատարել ստացած առաջադրանքները։ Անին նույնպես կամավորությամբ առաջնագծի զորամասում ծառայելու պատրաստակամությամբ է հանդես եկել։ Այդ որոշումը կայացրել էր դեռ 4 տարի առաջ, երբ սահմանամերձ Չինարի գյուղից եկավ Երևան ընդունվեց ռազմական համալսարան։ Այսօր արդեն լեյտենանտի ուսադիրներով որպես դասակի հրամանատար պատրաստ է ծառայելու մարտական հերթապահություն իրականացնող զորամասում։ Ինքս եմ ընտրել զորամասը, քանի որ հենց սահմանամերձ գյուղից եմ, դա էլ է նպաստել ընտրել։ Տեսել եմ, լսել եմ կրակոցներ, ավելի շատ այդ պատճառով ընտրել եմ ու գիտեմ ինչ է նշանակում ապրել սահմանին։ Գերազանց առաջադիմությամբ շրջանավարտը զինվորական կարիերայի կերտման ու մասնագիտական վերելքի իր բանաձևն ունի։ Զինվորականը պետք է ու պարտավոր է գերազանց պատրաստություն ունենալ։ Հենց այդպես էլ իրեն պատկերացնում է զորքերում ենթակա անձնակազմի ղեկավարելիս։ Պատկերացնում եմ որպես խիստ պահանջկո դասակի հրամանատար, քանի որ հարցը հայրենիքի պաշտպանությունն է ու պարտավոր ենք բարեխղճորեն կատարել մեր պարտքը։ Ռազմաուսումնական հաստատություններին հրաժեշտ տալու վերջին ակորդն էլ ավարտական արարողությունն է։ Նորընտրել լեյտենանտները սպայական դաշույններն ու վկայականներն են ստանում հայկական բանակի արժանի սպայ եւ ավակների արժանի հետնորդ դառնալու պարտավորությամբ։ Օրը նշանակալից է, քանի որ առաջի անգամ սպայի կարգավիճակում կանգնում եմ շարք, ստանում եմ սպայական փաստաթղթեր եւ սպայական դաշույնը։ Ջանք ու եռն չեմ խնայելու, որ մեր զինված ուժերը զարգացնենք եւ հզորացնենք։ Մենք սորել ենք նույն դասարանում։ Դավիթին եկել է շնորհավորելու ընկերը Սանկտ Պետերբուրգից։ Կարենը նույնպես ապագա սպա է, սովորում է Ռուսաստանի Դաշնության բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններից մեկում։ Արցակուրտների ավարտից հետո կրկին մեկնելու է ուսումը շարունակելու, իսկ 1 տարի անց վարթանի պես համալրելու է հայկական բանակի շարքերը։ Հրաժեշտ տալ մարտական դրոշին։ Բոլորիդ մաղթում եմ բարի ճանապարհ,
սիրելի զինակիցներ, ոգեպես ամուր, միշտ դերել են հայրենի ժողովրդին։ Շնորհավորանքների ու բարեմաղթանքների կենտրոնում մեկ կարևոր իրողություն է, որն արդեն տասնամյակներ շարունակ ցույց է տալիս հայկական բանակի դիմագիծը։ Սպաների պատրաստման յուրօրինակ հայկական դարբնոցները շարունակում են զինվաճուժերը համալրել բանիմաց ու իրենց գործին լավագույնս տիրապետող սպաներով։ Լեյտենանտների նոր հերթափոխը պատրաստ է ծառայության, անձնական օրինակով հայ զորականի պատիվն ու բարի համբավը բարձր պահելու պատրաստակամությամբ։ Հովանես Պարաշյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Համալրվում է նաև մեր ժամկետային կազմը։ Ամառային զորակոչի ընթացքում պաշտպանական գերատեսչությունը ձևավորել է առանձին խմբեր, հանձնաժողովներ, որոնք նաև կառանձնացնում են շնորհալի զինծառայողներին, մասնագիտական հատուկ գիտելիք ունեցող տղաներին։ Ուղություններից մեկը տեղեկատվական անվտանգությունն է, որտեղ հայտնվելու համար զինակոչիկները մասնակցում են մրցույթի և առաջադրանքները գերազանց կատարելու դեպքում հնարավորություն են ստանում իրենց մասնակցությունն ունենալ տեղեկատվական պատերազմներում, հսկելով մեր վիրտուալ սահմանը։ Զավեն Մաթևոսյանն է ներկայացնում մրցույթի մասնակիցներն ու առաջին մասնակիցներին։ Տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների ոլորտներում մասնագիտացած մի խումբ երիտասարդներ այդ զորակոչին ևս հնարավորություն ունեն նախապես հայտարարված մրցույթի շեվն հավտարարելու դեպքում իրենց ժամկետային զինվորական ծառայությունն անցկացնելու համապատասխան ստորաբաժանման կազմում։ Այսօր տեղի ունենում 1991 նորաբաց ստորաբաժանման գիտական խմբի և արհեստական բանականության առաջին փուլի քննությունները։ Հավաքագրվում են արհեստական բանականության մեքենայական ուսուցման խելացի տվյալների մասնագետներ այս պահին, և դա արվում է առաջի անգամ այս տարի։ Ինչ խոսք այս ծրագիրը երիտասարդ մասնագետների համար գիտելիքներն էլ ավելի ամրապնդելու, նաև պաշտպանական ուղղվածությամբ զարգացնելու լավ հնարավորություն է, և որ շատերի համար առաջնային է կուտակած փորձն ու հմտությունները հայրենիքի պաշտպանության գործին ծառայեցնելը։ Սովորել եմ պոլիտեխնիկական համալսարանի ավտոմատացում բաժնում, ավարտելու մինչև ավարտելը աշխատել եմ նաև իմ մասնագիտությամբ ռոբոտատեխնիկա մասնագիտությամբ, ու այստեղ եմ դիմել, որովհետև գտնում եմ, որ իմ գիտելիքներով կարող եմ հայրենիքիս ավելի շատ օգուտ տալ։ Քննության շեմը հաղթահարած լավագույններին հնարավորություն կտրվի իրենց ծառայության ընթացքում 2 տարի 1991 ստորաբաժանման շարքերում ներգրավվել այնպիսի կարևոր խնդիրների կատարման, որոնք սերտ առնչություն ունեն բարձր տեխնոլոգիաների ներդրմամբ կառավարման համակարգերի աշխատանքի արդյունավետության ապահովման, կիբերանվտանգության կազմակերպման և այլ ոլորտների հետ։ Ավելի մաթեմատիկական ուղղվածությունով եմ սովորել։ Եվ ավելի շատ այնպես փորձել եմ նույնիսկ ինչ-որ գիտության ոլորտում ինձ դրսևորել։ Ռեսուրսների օպտիմիզացիա, ճանապարհների, տրանսպորտի օպտիմիզացիաներով եմ զբաղվել այդպիսի խնդիրների լուծումով, և արդեն գիտական վաշտում մտածում եմ տվյալ գիտելիքներ օգտագործել հետևել ոլորտներում այդ մասերը ավելի լավը սարքելու համար, արդեն ռեսուրսների օպտիմիզացիանը կբերի ավելի լավ բանակի։ Մրցույթին մասնակցելու հնարավորություն ունեն տեղեկատվական ու բարձր տեխնոլոգիաների ոլորտում խորը մասնագիտական գիտելիքներ ու համապատասխան խնդիրներ լուծելու գործնական հմտություններ ունեցող զորակոչիկները։ Ամեն դեպքում կփորձեմ հնարավորինս իմ հնարավորությունները ցույց տալ, արդեն պաշտպանության նախարարությունը կորոշի, էլի։ Ես կարող եմ օգնել իրենց, թե չէ։ Գիտելիքներիս վրա վստահ եմ ու ավելի շատ կշեշտեմ, որ ունեմ մեծ սովորելու ձգտում, շարունակելու իմ մասնագիտական ճանապարհը, դրա համար դիմել եմ հենց այստեղ, որպեսզի ունեցածս գիտելիքները կարողանամ օգտագործեմ և ծառայության ընթացքում, և ծառայությունից հետո դրանք չկորեն։ Տղաների մասնագիտական կարողությունները պարտադիր զինվորական ծառայության ընթացքում ավելի արդյունավետ օգտագործելու նպատակով անցկացվող մրցույթի արդյունքում կընտրվեն լավագույնները, ովքեր իրենց գիտելիքներով ու հմտություններով կկանգնեն համապատասխան ոլորտներում գործունեություն ծավալող զինված ուժերի ստորաբաժանումների շարքերում, հակամարտության իրենց վստահված նաև այս մարտագիծը ամուր պահելու մեծ պատասխանատվությամբ։ Զավեն Մաթևոսյան, Արշակ Խաչատուրյան, Զինուժ։ Եվ երբ զորակոչը նույն ժամանակ զորացրում է, 2 տարի առաջ մեր շարքերում կանգնած տղաներն այս օրերին վերադառնում են, տուն են գնում փառքով ու հպարտությամբ, անհրաժեշտության դեպքում վերադառնալու պատրաստակամությամբ։ Զինուժն իր բարի ավանդույթի ուժով շարունակում է երբեմն ուղեկցել մեր տղաներին տուն, հասցնել ծնողներին ու ամփոփել 2 տարին հենց մասնակցի շուրթերով, տպավորություններով, քաղաց դասերով։ Մեր բանակի ուժեղներին հանդիպել ու ճանապարհել է Ներսես Իվանյանը։ Ոմանց համար առաջին, իսկ Գագիկի ու Թորգոմի համար զինծառայության վերջին օրը բացվեց համաձայն ծառայական օրակարգի։ Տղաները ակնում են զինվորական համազգեստն ու վերջին անգամ արդարում զինվորական անկողինը։ Շատ լավ հիշողություններ եմ մնալու։ Մանավանդ բարձի հետ, շատ փափուկ է։ Տանը չէի խնամում, դենց մաման է հիմնականը, բայց ստեից հետո խնամ եմ արդեն, նորմալ կլնելի, ինձ թվում է դրանով եք ուրախացնում։
Արևի առաջին ճառագայթները նոր են լուսավորում շարահարապարակը, իսկ զորամասում արդեն երրում է ծառայողական առօրյան։ Զինվորական խրողդ քայլքով ու միակուր շարքով զինվորները քայլերը ուղում են դեպի զինվորական ճաշարան։ Սահմանված ժամին տղաները կիսում են նախաճաշը, վերիշում մայրերի պատրաստած սիրած ճաշատեսակները։ Մեր հերոսները նույնպես մտովի թերթում են մայրերի ճաշացանկն ու դրանցից ընտրում լավագույնը, այն, որը համտեսելու են այսօր երեկոյան։ Կարտոֆիլով ժարիտը։ Առաջինը ասել են, որ հայկական տոլմա պատրաստեն։ Տնականը ուրիշ է, էլի ստելի համով է, շատ լավ է, բայց ասենք մամայիս արկածը ուրիշ է, էլի։ Թորգոմն ու Գագիկը մարզիկներ են, երկուսն էլ պատվով են ներկայացել մեր երկիրը ազատ ոչի ժամարտի և կարատեի աշխարհի առաջնություններում։ Նկատում են ծառայությունն ու հատկապես մարտական արտապահությունը կոփել ու ամրապնդել են իրենց մարզական ոգին, դարձրել անպարտ, ավելի նպատակասլաց ու վճարական։ Շատ բան է տվել բանակը, թե կոֆացություն, թե այդ կարոտի հաղթահարումը, այդ որ գալիս ես, այդ վաղտ ես նշանակությունը դեր զգում բանակի, որ եթե դու չլինես, հաստատ ոչ մեկ չի լինելու էր, ասենք որ պահի մեր սահմանները։ Ամեն ոս բարձրանոց ավելի ու ավելի էր գուշադի դառնում, ավելի էր զգոն դառնում, որ գիտես մեջքի հետևում քո տնեցիկն են, քո տունն է սպասում քեզ։ Կարևորությունը, որ այդ գործը դու անում ես հայրենիքի համար, դա շատ բարձր է էլի ամեն ինչից, շատ լավ զգացողություններ էր էլի ու միշտ կհիշվի։ Ոչինչ ձեզ։ Զորամասի հրամանատարն ու բանակային ընկերները տղաներին հրաժեշտ են տալիս ինչպես հարկն է։ Տուն ճանապարհում հանդիսավորությամբ մաղթում աջակցություններ կյանքի նորեջը հպարտ ու նոր երանդով սկսելու համար։ Գագիկ Անդրանիկի Ակուլյան։ Իմ եւ ողջ անձնակազմի անունից շնորհակալություն եմ հայտնում քեզ եւ շնորհավորում եմ զորացրման կապակցությամբ։ Թորգոմ Նորայրի Ասատրյան։ Քեզ եւս շնորհակալություն եմ հայտնում բարեխիղճ ծառայության օրինակելի վարքի համար։ Ծառայում Հասանյան։ Ստանալով զինգրկույքներն ու պատվոգրերը, տղաները քայլերը ուղում են դեպի զորամասի դարպասները։ Նրանց կողքին ծառայեկից ընկերներն են, որոնց հետ կիսել են բանակային հացն ու անցկացրել ծառայողական առօրյան։ Կայացելի պրև քաղաքացի ու տղամարդ։ Երբեք չեմ մոռանում ընկերներին, ծառայության, իմ սպաներին, իմ ապրած օրերը, լավ օրերը։ Միանշանակ բանակային ընկերը տարբերվում է, հաստատ շարունակվելու է կարկազյան ընկերանքում ընկերությունը։ Ճանապարհ դեպի հարազատ օջախ, տղաները տուն են վերադառնում խոհերով ու մտորումներով։ Մտքում հրամանատարների խորհուրդներն են ու այդքան սպասված հանդիպումը ծնողների ու հարազատների հետ։ Արդեն զգացողությունները ավելի են շատանում, կարոտը սկսում եմ առնել արդեն, սպասում եմ ամայից երբ պետք է գրկեմ։ Շատ եմ պատկերացրել այս օրը, 2 տարի պասել եմ այս օրվան, զգացողությունները շատ լավ է, ուրախությունը մեծ, ու սպասում եմ, պետք է հասնեմ հարազատներից գրկեմ։ Տիկին Անահիտը խոստովանում է, օր չի եղել, որ չմտածի մարտական ծառայության մեջ գտնվող որդու մասին։ 2 տարի շարունակ իրենց ընտանիքում կենացները սկսելու ավարտվել են նույն մաղթանքներով։ Սահմանին կանգնած զինվորներին զգոնություն, բոլոր զինվորները առողջ լինեն, պատվով ծառայեն և վերադառնան հայրենի օջախներ։ 2 տարվա ընթացքում շատ մեծ փոփոխություն կա, ավելի շատ մեծացել, ավելի ինձ համար մեծ հպարտություն է, որ իմ զավակս այսպես տունա վերադարձան։ Բանակային կյանքը այժմ արդեն անցյալում է, ժամանակն է մտածելու ապագայի մասին, իսկ անելիք իրոք շատ կա։ Գագիկը պետք է շարունակի սպորտային կարիերան, տարիներ անցել ընտանիք կազմի, հետո բանակ ճանապարհ իր զավակին։ Հաջորդ հաղթանակների ժամանակ արդեն ոչ միայն ինձ եմ ներկայացնում, այլ իմ երկիրը և բանակը, ու մեր բանակի հայ զինվորի անունը միշտ բարձր եմ պահելու։ Լոպեներ անց սպասված հանդիպման բերկրան կապրեց նաև Թորգոմը, սակայն ոչ թե տանը, այլ Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Հիշարժան այդ օրը նա դարձավ սանիկի փոքրիկ Ալեքսի կնգահայրը, զինվորական համազգեստով կանգնեց խորանի առջև, օրինակ ու ոգեշնչման աղբյուր դառնալով հայրենիքի ապագա պաշտպանի համար։ 2 տարի սպասել եմ, որ գամ մորս գրկեմ, հիմա մեծ հանգստություն եմ զգում,
մամայիս տված խոստումը կատարեցի անփորձանք եկա ասա իրեն։ Բանակը ինձ տվեց ավելի ինքնավստահ լինել, ավելի ավացարակշռված ու վճռորոշ քայլեր անել։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Եվ թողարկումն ավարտենք հուզիչ ու հայրենասիրական տեսանյութով։ Մի լուսանկարի պատմությամբ Նաիրա Համբարձումյանը ներկայացնում է հայ կնոջը ազատամարտիկին, ազատամարտիկի ծնողին։ Ընդ որում մեր հերոսուհու բոլոր ժառանգները զինվորական ուղին են բռնել, պատերազմին մասնակցել, պայմանագրային դարձել, ժամկետային ծառայության մեկնել։ Հայրենասիրության շոշափելի վկայությունն այն լուսանկարն է, որի հեղինակն այն անվանել է Ինքնաձիգով Մադոննան, թե ինչու և ինչպես անցավ կյանքը մարտերում ու շարունակվում է հայրենիքը պաշտպանելով, իմ գործընկերն է պատմում։ Տարիներ առաջ կանայք ընդդեմ պատերազմի միջազգային կազմակերպությունը լուսանկարիչ Օլեգ Կլիմովի Ինքնաձիգով հայուհին լուսանկարը հսկայական պաստառների տեսքով փակցրել էր Ամստերդամի փողոցներում։ Ով էր լուսանկարի հերոսուհին, Ամստերդամում դժվար թե շատ հետաքրքրված լինեին։ Որտեղ էր արվել լուսանկարը, ինչ պայմաններում, իրականում ինչ էր զգում կինը լուսանկարվելու պահին, լուսանկարի պատմությամբ քչերն հետաքրքրված կլինեն։ Իսկ պատմությունն այդ սկիզբ է առնում արդեն հեռավոր 1992-ից։ Գործի տեխնիկ հասին արդեն հարձակվել են Յանից, մնքել քնացին քտը դաշտը, որտեղ սաղ որոտ լապատկով, յաբով, փետով, թե ձևի, զենք չկար հելա այդ վաղթը, թե հենց պետական զենք չկար, հյուրու հրացանուներ է ձևի, ես էլ եմ հետրնեք կյացը որպես դոնր։ Թե ով էր լուսանկարում պատկերված հայուհին, հեղինակն ինքն էլ երկար ժամանակ չգիտեր։ Կնոջը լուսանկարել էր Ստեփանակերտում 1992 թվականին։ Փախստականների մի խումբ Շահումյանի հայաթափումից հետո ոտքով հասել էր Ստեփանակերտ, այդ թվում Էլմիրան, ամուսնու և կրտսեր որդու հետ։ Կեսօրին ժամի 2-ներ, 2-ից կեսի յաներ եկան հայտարարին, թա դուս եկեք, այդ հով թաքնված է, հով ինչա, սաղը մտեք անտառով, գնացեք մինչև Գյուլիստան։ Երկու տասնամյակ անց լուսանկարիչը որոշում է գտնել կնոջը։ Այս պատմության հենքի վրա ռուս վավերագրող Մաշա Նովիկովան նկարահանում է նամակներ ինքս ինձ ֆիլմը պատերազմի լուսանկարիչ Օլեգ Կլիմովի մասին, որը տարիների հեռվից փնտրում գտնում է իր հերոսներին։ Այս նկարը վերցրած եկել է վար ինձ գտնի Ղարաբաղով, ամբողջ Հայաստանի տարածք ֆրացել են, ինքը մկել մի հատ կնեք, աննու Մաշայր։ Վերը հոր նհաշեն տվել, ասել են ճանաչում չենք, եկել են Քելբեջար, ճանաչել են ինձ, ասել են են պանումը Վարդենիսում նստած զուգածախում ես կնեքը։ Օլեգ Կլիմովն իր հերոսուհուն գտավ Կարճախբյուրում։ Միայն 20 տարի անց լուսանկարիչը պետք է ճանաչեր իր հերոսուհուն և լսեր պատմությունը մի կնոջ, որի կյանքը մի օր դարձավ երկար ձգվող սպասում ու արկղում պահված ժանգոտ բանալի, Շահումյանի իր բնակարանի բանալին, որի դուրը փակեց մի օր անդարձ, բայց չդադարեց սպասել և հուսալ։ Եկել են հարցրել, հայատն են եկել, ասում են քեզ լաբլիպի խապիրի, ճամփին պատահեցին ինձ, տեսել են ավլիպի խանձերը, սկիմ եմ կայնեցրին, սեցին, ու Էլմիրա, սեցի դա։ Հայտնի լուսանկարում տիկին Էլմիրան 42 տարեկան է, որքան երիտասարդ, բայց դեմքին դաջված անանցցավ, որ դեռ մի ողջ կյանք ուղեկցելու էր կնոջը, իր հետ կնճռոտվելու էր, հասունանար, բայց երբեք չէր սպիանալու, չէր մոռացվելու։ Ավակ որդուց, Անդրանիկից, որքան ժամանակ է լուրջ ուներ։ Անդրանիկը հետախույզ էր մարտական ամենատարբեր խնդիրներով, օրերով, շաբաթներով ընտանիքից հեռու էր լինում։ Ասաց մամա, մնացեք դուք ստե, քնենք մեր գրուպից մի հատ տղա են սպանել, քենք վերցնենք, քենք վար իրար հետ քնենք Երևան։ Դու մասիլ խափիմա, այդ ավտոմատն էլ թողեցի մոտ, ինքը քնեց, դասեց հանկարծ պետք է գալիցես, վարտենակ ինչա։
Ահա սպասումի հենց այս պահն է, որ ստացել լուսանկարիչը, պահը, որ հետո կարծես հավերժություն դարձավ։ Տիկին Էլմիրան ավակ որդուն սպասում է մինչև օրս, իսկ կրծեր որդին Ալեքսանդրը դեռ 16 տարեկան էր, երբ գաղտնի փախավ տնից միանալու ազատամարտիկներին։ Ալեքսանդրն արդեն 10 տարի է ազգային բանակի շարքերում է, իսկ օրեր առաջ նրա կրծեր որդին Տիկին Էլմիրայի թորնիկը Արթուրը մեկնեց ժամկետային ծառայության, համալրելու հայրենիքի պաշտպանների շարքերը։ Ու կարևոր չէ, թե որտեղ կլինի հաջորդ կանգառը, որտեղ կանցնեն իր ծառայության 2 տարիները։ Սկզբունքը մեկն է, թեկուզ արյան գնով, բայց այլևս ոչ մի թիս հող Հակառակորդին։ Նաերա Համբարձումյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Եթերում Զինուժն էր, շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք հաղորդությամբ և մինչև նոր հանդիպում։